Ես պատկերացում էլ չունեմ դա ինչ է, բայց լսել եմ, տեսել եմ մարդիկ, զգացել եմ, գուցե սխալ եմ զգացել, բայց այդ աշխարհը ես երբեք չեմ ընդունում, չեմ էլ պատկերացնում դա կարող է շրջի մեր կողքով, իմ նման հասարակ մարդու, քանի որ եթե մարդը իրան համարեց աստղ, ուրեմն ամեն ինչ սպառված է, ոչինչ չկա ինքը արդեն զրոյի ոչնչության, ոչնչությունների ոչնչություն է։ Ում հետ Արամը աշխատում, որովհետև այդ ամեն ինչը Ես արդեն երկար տարիներ աշխատում եմ, արդեն 20 տարի է Խաչիկ Սահակյանի հետ, Լևոն Աբրամյանի հետ Միացյալ Նահանգներում իմ ականջը կանչի, մյուս տղայի ձայնագրությամբ զբաղված, այդ հարգելի պատճառով այսօր մեր կողքին չի, մեր հարգելի Բորյանը ակարդիոնիստ, Ալիկն ա դհոլ, Հայկն ա արգան, ստեղնաշարային գործիք, մեր սիրելի Վարդանն ա դուդուկ, զուռնա, կլարնետ, Արտաշն ա հետս աշխատում, հետս աշխատում ա շատ երկար տարիներ, որ միշտ ինձ ներկայացնում աշխարհին, բայց միշտ ստվերում ա Վաղինակ Աճեմյանը, իմ հարգելի ընկեր։ Եվ այսօր էլ իմ հետ աշխատում եք դուք, հրաչուհի, ազգությամբ հայուհի, ծագումով իշխանուհի, եւ աղջկաս նման հարգում եմ քեզ։ Դու բարի մարդ ես։ Եվ Մարա Ասատրյանն ա ձայնակցում ինձ։